Ես կարող էի չծանծրանալ սրճարանում, եթե միայն մեկն իր մաղձը չդարձներ քաղաքագիտություն, մեկն իր զայրույթը չդարձներ քրագանագիտություն, մեկն իր զարմանքը չդարձներ հայրենասիրություն, մեկն իր գարոտը չդարձներ կացուտացը, մեկն իր մարմուխները չդարձներ արվեստի պես ուտքություն, մեկն իր մեծությունը չդարձներ ծիծաղի արարքը, էլի կարող է չծանծրանալ, եթե միայն մեկն իր վաստակ աչքս չխոտեր, մեկն իր բարբարով չփորձեր մտնել համաշխարհային քրականության մեջ, մեկն իր ու իմ ողջ կյանքը չգաբեր հրյաների, մասոնների, իսրայելյան, ամերիկյան, ռուսական եւ այլ քաղաքի ծառայությունների հետ, մեկն իր գիտելիքով զահլա չդաներ ու չփորձեր համոզել, թե հնդկացիների ցեղասպանությունը ցեղասպանություն չէ մերի համեմատ. Ես անվերջ կարող էի չծանծրանալ, եթե միայն մեկն անընդհատ իր մասին չխոսեր, մեկն անընդհատ իրենը չմտա, մեկն անընդհատ գաշվից դուրս չգար համոզելու համար, թե ձմերները ցուրտ են լինում ոչ միայն կամ ոչ անպայման բնական պատճառներով, մեկն էլ անընդհատ չասեր, եթե հաղթել ենք ուրեմն վերջ. Ես շարունակ կարող էի չձանձրանալ, եթե սրճարանում խոսակցություն չբացվեր մշակույթի սխալ նախարարների մասին, օժանդակ բայերի մասին, Աբիգար իշխանությունների մասին, անարդար ընտրությունների մասին, խեղճ գրակ ընդդիմադիրների մասին, մեկի քաղբան տակյալ լինելու, լույսի չլինելու մասին, ԱԼՄ-ի մասին, թե մեր դեմքն է, և ԱՄՆ-ի մասին, որի գյոթ թեսպանացուն համարորեն չի արտասանում այն մեկ հատիկ քաղցր բառը, ցեղասպանություն. Չձանձրանալու ռեսուրս իմ չէր սպարվի, եթե մեկը չասեր, այսպես էլ պետք է լինել, իսկ մյուսը չհարցներ, բա մենք սրան ենք արժանի, ռեսուրսն իմ չէր սպարվի, եթե մեկը չլիներ սնաբարդ, եթե մյուսը չլիներ սնապար, եթե երրորդը փարամոլ չլիներ, եթե չորրորդը խաղամոլ չլիներ, ու հինգերորդը չլիներ աճբարար, ռեսուրսն իմ չէր սպարվի կամ չէր մաշվի դանդաղ, եթե վերջին հույսը չլիներ հույսը նախորդ, եթե վերջին շանսը չլիներ հերանալը, եթե վերջին բաժակը չլիներ ավելորդ, ու վերջին կինը չլիներ մատուցողը, ում դեմքին գրվածն է արտակում եմ այսօր։